Ողջույն, ես Սոնան եմ։ Այժմ գտնվում ենք Լոռու մարզի Հաղպատ վանական համալիրում։ Այն ի դեպ ընդգրկված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության օբյեկտների ցանկում։ Ավանդության համաձայն Սանայինի իշխաններից մեկը մի անվանի վարպետի պատվիրում է կառուցել վանք։ Վանքի կառուցման ժամանակ վարպետի և իր որդու միջև վեճ է ծագում և երիտասարդ վարպետը թողնում հեռանում է։ Որոշ ժամանակ անց լուր է տարածվում, որ երիտասարդ վարպետին մի իշխան պատվիրել է կառուցել նոր վանք։ Եվ երբ Սանայինից արդեն երևում է նոր կառուցված վանքի պատերը, տարեց վարպետը որոշում է գնալ և տեսնել այն։ Երբ գնում է, հավաքվածները սպասում են տարեց վարպետի արձագանքին։ Նա տեսնելով իր որդու աշխատանքը, բռունցքը խփում է պատին և գոռում է «Ախ, պատ»։ Եվ ըստ ավանդության հենց այդտեղից էլ առաջացել է Հաղպատ անվանումը։ 10-րդ դարի այս վանական համալիրը հիմնադրել են Աշոտ Գ. Բագրատունին և իր կինը Խոսրով Անուշը, իրենց որդիների Կյուրիկեի և Սմբատի արևշատության համար։ Վանքի գլխավոր եկեղեցուց հյուսիս վանահայր Համազասպը 1257 թվականին կառուցել է Համազասպի շենք կամ Համազասպի ժամատուն հոյակերտ գավիթը, որն համարվում է Հայաստանում ամենամեծը։ Համազասպի շենքի և գրատան միջև ընկած տարածքը ծածկվել է թաղով և վերածվել տապանատան, որը հայտնի է որպես փրկչի միջանցք։ Ժամանակին այստեղ է գտնվել վանքի դպրանոցը։ Այստեղ եղել է գրատուն մատենադարանը, իսկ պատերի անցքերի մեջ պահել են ձեռագրերը։ Այս կիսաթաղ անոթների մեջ լցրել են գինի և կաթնամթերք, որպեսզի ապահովեն ձեռագրերի պահպանության համար խոնավություն։ Հիշարժան է նաև, որ Հաղպատում է ապրել ուշ միջնադարի հայ բանաստեղծ աշուղ Սայաթ Նովան։ Հաղպատում նա ծառայել է Տեր Ստեփանոս անունով։ Նա պատասխանատու է եղել օրվա արարողակարգի կանոնավոր կատարման համար։ Հոգևոր ճառեր է կարդացել, գրել հոգևոր նյութեր։ Սայաթ Նովայի հայտնի խոսքը կա, որում նա ասում է. «Հաղպատի Սայաթ Նովան եմ ես, բայց կանթեղ վառելու ձեթ չունեմ»։ 1775 թվականից 1795 թվականը Սայաթ Նովան Հաղպատավանքում ծառայել է որպես լուսարար։ Սայաթ Նովան ստեղծագործել է ոչ միայն հայերեն, այլ նաև վրացերեն և պարսկերեն, դառնալով ճանաչելի և սիրելի բազմաթիվ ազգերի կողմից։ Իր կյանքի ընթացքում նա ստեղծել է ավելի քան 230 խաղ։ Քչերը սակայն գիտեն, որ Սայաթ Նովան շատ տարիներ է անցկացրել Հաղպատի վանական համալիրի պատերի ներքո, ստեղծագործելով և նվագելով քամանչա։ Լսեք ուշադիր։ Լսում եք, երաժշտությունը դեռևս հնչում է այստեղ։ Ահա թե որտեղ է ծնվել կախարդանքը, նրա հրաշք երաժշտությունը։ Քանի որ ջանիմ յարքի ղուրբանիմ աբա ինչ անեմ Քանի որ ջանիմ յարքի ղուրբանիմ աբա ինչ անեմ Մեր հաջորդ կանգառը Սանայինի վանական համալիրն է։ Ըստ ավանդության Սանային նշանակում է «Սան նրանից հին», ենթադրաբար նկատի են ունեցել Հաղպատ վանական համալիրից ավելի հին լինելը։ Ինչպես Հաղպատի վանական համալիրը, այնպես էլ Սանայինի Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին կառուցվել է Աշոտ Գ. Ողորմածի և իր կնոջ Խոսրով Անուշի կողմից, իրենց որդիների արևշատության համար։ Սուրբ Աստվածածին եկեղեցու գավթի շարունակությունը կազմում է Մագիստրոսի ճեմարանը կամ ակադեմիան։ Ճեմարանը ներկայացնում է ուղղանկյուն երկարավուն սրահ, որտեղ երկայնական պատերին հպված կամարներով ձևավորված որմնախորշերը հավանաբար ծառայել են իբրև նստատեղեր։ Ճեմարանում առավելապես դասավանդվում էին հումանիտար գիտություններ, սակայն ինչպես և Հաղպատում, այստեղ էլ գրվում էին քննախոսություններ, ուսուցանում էին փիլիսոփայություն և գեղագրություն, մանրանկարչություն։
Ակադեմիայի ուսուցիչներից հատկապես հռչակված էր 10-րդ դարի հայ նշանավոր գիտնական, փիլիսոփա եւ մանկավարժ Գրիգոր Մագիստրոս Պահլավունին, որի անունով էլ դպրոցն անվանվել է Մագիստրոսի ճեմարան։ Ալավերդի քաղաքում Տեբետ գետի վրա է գտնվում Սանայինի կամուրջը, այն աչքի է ընկնում 18 մետր երկարություն ունեցող թռիչքով եւ միջնադարյան Հայաստանից պահպանված նշանավոր կամուրջներից մեկն է։ 12-րդ դարի վերջին այն կառուցել է Իվանե եւ Զաքարե Զաքարյանների քույրը, Վանենի թագուհին, իր հիշատակիր ամուսնու Աբաս Բագրատունու։